Այդտեղ մոտ չկա ծեր։ Շնորհակալություն։ Քանի որ սամանային իրավիճակի հետ կապված մի քանի հարցադրում արեց պարոն Ալեքսանյանը, ես շատ կարճ դրան կանդրադառնամ։ Լսեք, ես նախորդ հանձնաժողովի նիստերից մեկում սրա մասին արդեն խոսել եմ։ Մենք խոսում ենք կստեյության մի բանի մասին, որը կարող է կազմակերպել այլ ձևաչափով, կարող է լինել առաջարկ, որպեսզի այդ քննարկումները տարվեր այլ ռեժիմով, պայմանական փակ ռեժիմով, եւ այս իրավիճակում գոնե հստակ կլիներ, որ մեր կողմից ներկայացված այդ պաշտոնատար անձինք ունեն ասելիք, պատրաստ են նվազագույնը գոնե հաշվետու լինել խորհրդանում կամ նվազագույնը այս հանձնաժողովի շրջանակներում։ Հիմա տեսեք իրավիճակը որն է եւ որն է բերում խնդիրները։ Պարոն Ալեքսանդր, դուք օրինակ ասում եք պաշտպանության նախարարը, օրինակ հարց պատասխանին է եկել եւ այլն եւ այլն։ Ես բազմաթիվ գրություններ եմ ուղարկել զինված ուժերի գլխավոր շտաբպետին, պաշտպանության նախարին։ Զինված ուժերի գլխավոր շտաբպետը նույնիսկ օրենքի խախտումով չի պատասխանել դրան որոշակի ձևով ոչ ամբողջական պատասխանելա պաշտպանության նախարարը եւ այլն։ Այսինքն, այստեղ կա նաև այլ խնդիր։ Երբ որ ես խոսում եմ օրինակ սահմանի մասին, ես իմ մտածումը ներկայացնում, ես սովոր եմ, որ նման պայմաններում, եթե խոսում եմ սահմանի մասին եւ գնահատականներ եմ հնչեցնում, ապա օգտագործում եմ այն համապարփակ տեղեկատվությունը, որը ես ունեմ, որը ստացվում է սպաների, սպայստազորի սպաներից, սահմանամերձի բնակիչներից, նաև տեղում դիտարկումներից։ Հիմա օրինակ ես դիմել եմ զինված ուժերի գլխավոր շտաբպետին, դիմել էի նաև ԱԱՑ տնօրենին, որպեսզի սահմանային տարբեր հատվածներում դիտարկումները իրականացնեմ։ Սահմանապահ զորքերի հրամանատարը տրվել է թույլատրություն, օրինակ Սյունիքի հատվածում, Գորիսի Սկապան հատվածում դիտարկումներ որոշակի սահմանափակումներով իրականացնելու։ Զինված ուժերի գլխավոր շտաբի պետը չի արձագանքել նամակից, այս պաշտպանության նախարարը այսօր առավոտյան պատասխանելա, որ նպատակահարմար չեն համարում սահմանի այդ հատվածում դիտարկումները իրականացնելը։ Սա արդեն խնդիր է, որ պետք է մարդուն դեմ դիմաց տեսնել, կանել, խոսել, հասկանալ այն հարցերը, որ ես ուզում եմ տեսնել տեղում, ինչի դրա հնարավորություն չի տրվում, հատկապես երբ որ ես ներկայացնում եմ պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովը եւ հատկապես ես որևէ ձեւով տեղիք չեմ տվել, որպեսզի ինչ-որ մեկը լրացուցիչ ապահովագրումներ իրականացնի։ Որն է պատճառը, որ սահմանապահ զորքի հրամանատարը հնարավորություն տեսնում է։ Բանական կներեք, այդ երկու րոպեն պահեք։ Շատ կարճ եմ ասեմ ու վերջացնեմ։ Պարոն Սարգսյան, այստեղ այդ հարցերը այսպես առնչվելու են։ Քանի որ նաև պարոն Սարգսյան ստեղ է, բայց ինքը ընթացքում չեր լսում հարցը, ես եւս մեկ անգամ կարճ վերջում կասեմ, որն է պատճառը, որ պաշտպանության նախարարը համարում է, որ պայմանական սոտ խոզնավար հատվածում պաշտպանության եւ անվտանգության մշտական հանձնաժողովի անդամը նպատակահարմար չէ որևէ ձևով դիտարկումներ իրականացնելու, որտեվ սա բազմաթիվ այլ խնդիրներ առաջացնում։ Անպայման անդրադառնալու ենք հիմա այդ հարցին։ Շնորհակալություն, պարոն Ալեքսանյան, խնդրեմ։